Գնացինք։ Մեզ հələ որ այստեղ։ Ահա։ Всё։ Անցա գործի, Սոն։ Օպա։ Feliz Navidad։ Լավ, պասի դնենք։ Ասի։ Հա, այսի մասերով։ Օպալաշ, այսպես։ Այ այսպես ու գնացինք։ Դրեցի։ Այ այսպես։ Հանում ենք ոտքը։ Այ այսպես։ Ահա։ Գնացինք։ Հիմա դրվում առաջինը սա։ Միրա, այսի հանում ես։ Անում այս մորսը որ իրա։ Այ ապրես։ Ուհու։ Սի, էս էսա։ It's snowing. Wow. Ահա։ Հիմա բացում ենք տակից, այ այսպես, որ տեղ լինի։ Երեխեք ջան, ոյ, տոնածառը մի քիչ հավաքեցինք, բան արեցինք, վերջացրեցինք։ Հիմա սպասում եմ Սերոժը աշխատանքից գա, որ լույսերը փաթաթի, որտեղ լույսերը շատ դժվար պրոցես ա, ես այդքան կարող ա չդիմանամ։ Նենց որ Սերոժը լույսերը փաթաթի տոնածառի վրա ու երեխեքի հետ սկսենք զարդարել։ Բայց մինչև էդ պիտի սպասը սեփեմ ու գաթա, որովհետև երեխեքը սպաս են ուզում, ուտելու տունը ամեն ինչ ունենք, նենց որ հաց սարքել չկա այսօր, ուրա, մնաց մի հատ սպաս սարքեմ ու գաթա, մինչև էդքանն էլ անեմ, Սերոժը աշխատանքից կգա, լույսերը կքաշի ու ընթացքում էլ դե ցույց կտամ, ոնց ենք զարդարում ու ինչով ենք զարդարում։ Մոմ ջան, հանգիստ։ Նենց որ երեխեք ջան, գնացինք սպասի հետևից, մածուն։ Հիմա մի քիչ ոնց են ասում, այն պարը որ պարում են, չունգա, չունգա, ջուգա, մի քիչ պարենք, մածունը մի քիչ խառնենք։ Օպա։ Լա, Ու անցնենք գործի։ Այսպես։ Հիմա գնացինք։ Ալե, հոպ։ Սկսեցինք։ Մեր մոտ երեխեք ջան, մածունը սենց է, ինչ անենք, մենք չունենք։ Հայաստանի համար մեծ, մենք ունենք այսպես փոքրիկ պայմաններով մածուկ։ Իմ երեխեքը ընդհանրապես մրած մածուն չեն ուտում, ասեմ իմանաք, որովհետև մամաս միշտ մերում էր, մամացիս տունը սենց մածուն չեն ուտում, խանութից առած, մամաս միշտ մերում էր։ Ոնց խաբում էինք երեխա ժամանակ, փոքր ժամանակ երեխեքին ասում էինք, լցնում էինք ամանի մեջ, որ չտենային, որ մեռած է, լցնում էինք արդեն ափսեի մեջ կամ լցնում էինք պիլմենու վրա, որ ուտեին, հենց դնում էին բերանները այդ պիլմենին կամ մածունը, երեխեք, դե մամայիս մեռած մի քիչ թթվաշ էր լինում, վայրկյանական զգում էին, որ եթե խանութի առած մածուն չի, չէին ուտում։ Ու մինչև այսօր հիմա հարսս էլ էլի, մամայցիս հետո հարսս միշտ մերում ա, բայց որ գնում ենք այնտեղ, իմ երեխեքի համար հարսս միշտ սենց մի քանի հատ մածուն ա ունենում, որովհետև իմ երեխեքը մեռած մածուն չեն ուտում, բայց դե Սերոժը շատ շատ ա սիրում, որտեղ ինքը մի քիչ թթվաշոտ ա լինում մեռածը։ Սերոժը սիրում ա, ես չեմ սիրում։ Չգիտեմ խի, բայց տեղի մեռած մածունը չեմ սիրում, բայց Հայաստանինը շատ-շատ էինք ուտում, երեխա ժամանակ միշտ գնում էինք գյուղ, տատիս մեռած էր լինում, ու չոր լավաշը խփում էինք, մի քիչ պիսոկ էինք գցում ու դառնում էր մի հատ հրաշք։ Էլի ինգա մանկության հուշերի գիրք երեխեք։ Այդպես, հիմա սպասս անեմ, վերջացնեմ։ Մորքուրս եկա, մորքուրս աղջիկն եկան, մի հատ սրճեցինք, մի հատ գլյուկոզան դնեցինք, սենց ասեմ, էներգիան հավաքեցի ու անցա գործի։ Տոնածառը, երեխեք ջան, դուրը շատ-շատ ա եկել, գնում ես Նան ջան։ Հա։ Բանի, հաջող։ Հաջող։ Տոնածառը դուրը շատ ա եկել։ Ճիշտն ասած, իմ այն հին տոնածառից ինքը ոնց որ թե չափերը մի քիչ ավելի նեղլիկ ա, բայց լավն ա, հիմա որ զարդարեմ էլ, երևի թե ավելի կսիրունանա, այնպես որ սպասենք վերջնական արդյունքին։ Սոնաց գնացել ա իր անգերուհու տուն, Վիկաս գնաց իր անգերուհու տուն, Նորոս էլ իրա դասերով, որովհետև երկուշաբթի օրը պիտի գնա դպրոց արդեն, տեսնենք իհարկե ոնց կստացվի։ Հետո էլ արդեն երեքշաբթի օրվանից քննություններ ունի, դրա համար հիմա Նորոն էլ այնտեղ պարապում ա իրա դասերը։ Սերոժն աշխատանքի տեղն ա աշխատում, ես տանը։ Այնպես որ այդպիսի բաներ, երեխեք ջան։ Միշտ սմետան էլ էի խառնում, երեխեք, մածունի հետ։ Հետո զգացի, որ եթե սմետանը խառնում եմ, ինքը ոնց որ սկսվի կտրվածի նման, այտենց սպիտակ բան ա հավաքվում երեսին։ Թարգեցի, ճիշտն ասած, սմետանն էլ հետը խառնելը, թե ստեղի մածունն ու սմետան իրար հետ չի կպնում, թե ոնց, չգիտեմ, որտեվ սմետանը միշտ առնում եմ ռուսական սմետան, ու ստեղի մածունը երևի յուղայնությունները տարբեր ա, ինչ ա, չի համապատասխանում իրար, կտրվում էր, ինչ էր անում, դրա համար որոշեցի, որ սպասս չփչացնեմ, ավելի լավ ա մենակ մածունով անեմ։ Փորձեցի ու իրոք ստացվեց մենակ մածունով, ինքը երբեք չի բանանում, բզովում։ Այնպես որ յուրաքանչյուր պրոբլեմի տակից լուծում կա։ Էս աղունիկները մեզ կերել էին։ Երեկ դուրս եկա, որ մեր եկեղեցու գագաթն էին մաքրում, ասի նկարեմ, զարմացա, ի զարմանս ինձ մի հատ աղունիկ չկար։ Նկարեցի, նկարեցի, վերջացրեցի ու տեսնեմ մի հատ աղունիկ եկավ։ Ասի, պա, հո, աչքով տվեցի, աղունիկներն եկան։ Մամա, Էն 3 минут եղավ, երեխ տրեշ։ Մույ բեն։ Դե գնա։ Դե գնա պտի դասու տարվես։ Այդպես երեխեք ջան։ Այ այսպես։ Հիմա սա խառնում եմ։ որպեսզի ինքը գնդիկներ չունենա իր մեջ, ու հետո կլցնենք Հայաստանից բերած մեր ձավարը, հնդկաձավար են ասում, ինչ են ասում, երեխեք ջան, մի խոսքով էլի։ Երեխեք, դե հասկացեք էլի մեզ, մենք ապրում ենք արդեն 25 տարի է Իսպանիայում, ու մենք շատ ժամանակ այդ կուլտուրական բառերը մոռանում ենք։ Եթե չենք օգտագործում, մոռանում ենք։ Դրա համար պետք է սպասենք, սենց մի քիչ մտածենք, հիշենք։ Արագ-արագ չի ստացվում էլի հիշելը, էդ եմ ուզում ասել։ Էս երգը այնքան ա դուրս եկել։ Ահա։ Ինձ WhatsApp եկավ, ով ա։ Համոն։ Օքեյ, Համ ջան, հեսա կլսեմ քեզ։ Մի րոպե, ախպերս։ Այսպես։ Ու ասեմ, երեխեք, Հայաստանի ձավարը միշտ որ կիսուրս առնում ա, համ շատ լավն ա լինում, համ շատ մաքուր ա լինում։ Նայեք, մի հատ մեջը ավելնորդ բան չկա։ Ինքը մաքուր, ինքը համով ու ամենակարևորը շուտ եփող ձավար։ Հա։ Էս էլ մի քիչ գովազդ մեր Հայաստանի ձավարի մասին։ Հիմա լցնենք մի ճաշի գդալ ալյուր։ Շատ չենք լցնում, մի ճաշի գդալ։ Այ, այսպես։ Ալյուրս էլ կարող է թողնել այս կողմի վրա, որովհետև հիմա պիտի սկսեմ գաթայի պրոցեսը։ Այնպես որ էլ չեմ դնի իրա տեղը, որ հետո նորից չհանեմ։ Այսպես։ Ու դուք գիտեք, չէ՞, երեխեք, որ ես միշտ ասել եմ, մենք սպասը սիրում ենք շատ-շատ սոխով ու շատ-շատ համեմով։ Հիմա ջարդում ենք։ Լավ, կոտրում ենք մի հատ հակիթ։ Այսպես։ Օպա։ Ու լցնում ենք արդեն մածունի մեջ։ Այսպես։ Այս ամեն ինչը պատրաստում ենք ու անցնում ենք սոխը մաքրելուն, կտրտում եմ, մաքրում եմ, կտրտում եմ, լցնում եմ փոքրիկ կաստրուլյայի մեջ, որպեսզի մի քիչ սոխը դաղեմ յուղի մեջ, շատ չէ էլի, որ գույնը չփոխի, բան չանի։ Ու արդեն միացնում եմ սպասը, որպեսզի խառնեմ անընդհատ, որովհետև ես տենց եմ սովորել ու տենց էլ անում եմ, մարդ կա, այս հնդկաձավարը, չէ, հնդկաձավար չի, հնդկաձավարը գրեչք է, նո՞։ Մի խոսքով, երեխեք ջան, մարդ կա ձավարն առանձին ա եփում ու նոր լցնում ա վրան, ես այդպես չեմ անում։ Ես խառնում եմ, խառնում եմ, խառնում եմ, խառնում եմ, այնքան, մինչև ինքը եփում ա, սկսում ա եռալ։ Ինքը սկսում ա եռալ, ու մի քիչ էլ այդ եռալու ընթացքում եմ խառնում, որպեսզի չկտրվի։ Ու վերջ։ Վերջ։ Ու անում եմ այդ սոխը ժարիտած բան յուղով։ Այդպես երեխեք ջան։ Խառնում եմ իրար, վերջում էլ լցնում եմ, կարելի ասել, մի դաստա համեմ։ Սիրում ենք։ Всё, երեխեք ջան, լցրեցի ջուրը, խառնեցի հաղեսով ու հիմա արդեն պիտի անցնեմ սոխառածի պատրաստությունը տեսնելու, բայց մինչև այդ մի հատ ես իմ զիբիլները հավաքեմ, նոր անցնեմ գործի։ Սա դնում ենք այստեղ, սա գնաց գրանտի տակ, որպեսզի հետո հարսս լվանա ու ես գնամ բալկոնից սոխս բերեմ, երեխեք ջան, ու հետո կմիանամ նորից ձեզ։ Հիմա եկավ լացելու պահ, երեխեք։ Ես չեմ ուզում, բայց ստացվում է։ Այդ մի բանը, որ չեմ սիրում։ Բայց անկախ ինձանից լացում եմ։ Ասում են, լիքը ձևեր կա։ Բայց ոչ մի ձևը չի օգնում։ Այնպես որ դիմանում ենք ու կտրում ենք։ Ինչ է, չի սա լաց հասնում։ Էլ ասում են աղ լցրա, լցնում եմ, էլի չի օգնում, էլ ասում են ջուրը բացի ջրին։ Մի խոսքով, ոչ մի բանը չի օգնում, երեխեք ջան։ Եթե սոխը պիտի լաց հասնի, ուրեմն լաց հասնում է, վերջ։ Ուй։ Լավ, հիմա ավելի լավ է ես անջատեմ, որ ինձ այսքան լացելու չտենաք։ Երեխեք ջան։ Լացեցինք, վերջացրեցինք ու հիմա անցնենք գործի։ Ոչ մի կաթիլ թերշնամուն։ Այսինքն ոչ մի կաթիլ զիբիլին։ Այսօր քամենք մինչև վերջ։ Վերջ, լավ։ Հիմա։ Երեխեք։ Այստեղ 3 գլուխ սոխ։ Տեսեք, ինչքան շատ է։ Սա հիմա կդնենք կրակին, ինքը մի քիչ բան կլինի, կփափկի, բան, ու կլցնենք արդեն ընդհանուր կաստրուլայի մեջ, կաթսայի մեջ լավ։ Ու անցնենք խառնելուն։ Ու անպայման խառնում ենք փետից գդալով, երեխեք։ Այն ժամանակ լուցկու չոփեր էին կտրատում, գցում մեջը, գլխները իհարկե հանում էին, որ փեդիկների նման լիներ, չկտրվեր։ Դե հիմա մենք էլ բնականաբար փետով գդալով ենք խառնում, որ էլի չկտրվի։ Ոյ։ Բայց ոչ չեմ սիրում էս սոխ մաքրելը։ Մի այլ կարգի։ Այ։ Այսպես, բայց Ահա։ Всё։ Հիմա ինքը ստեղ իրար կամաց, կամաց կտապակվի սոխը։ Ես էլ ստեղ կխառնեմ իմ սպասը։ Րոպե կողքերին միացնեմ։ Բա երեխեք ջան, այսպես։ Նենց որ Սոնաս որ եկել է, երկու շաբաթ էր, երեք շաբաթ էր երեխես տուն չէր եկել։ Հələ սպաս իր սիրած բաները սաղ սարքեմ։ Համ էլ կուտի, համ էլ գոնե խղճս կհանգստանա, էլի, որտեղ աշխատում ա, չգիտեմ այնտեղ ինչ ա, պրակտիկայի ա գնում, չգիտեմ ինչ ա ուտում, ինչ չի անում։ Իսկ սենց ավելի լավ ա տնական սարքեմ, ինքն էլ ուտի։ Սա երկու օրից գնում ա, վաղը գնում ա, ասիկն երկու օրից։ Վաղը նորից երեխես հետ ա գնում իր տուն, որտեղ որ արդեն 4 տարի ա ինքը ապրում ա։ Ինքը համարյա ապրում ա մեզանից մի 180 կիլոմետր հեռու։ Դե բարև ինձ, հոլա։ Ջանա։ Ցածրացնենք երեխեք ջերմաստիճանը, որպեսզի սոխերը չվառվի, այլ դանդաղ ինքը ինձանով լինի, ես կթողեմ, որ սոխերը խրթխրթան, ես տենց շատ-շատ եմ սիրում, բայց երեխեքը դե, որ հələ ուտում էլ են, էլի գոհ են, բայց երեխեքը սիրում են, որ փափուկ ա լինի, դրա համար ցածրացնեմ ջերմաստիճանը, թող ինքը կամացից փափկի, ես էլ խառնեմ, որովհետև սպասը վտանգի տակ է։ Եթե չես խառնում իրան, մենք Մեծամորում բժիշկ հարևան ունեինք, ինքը այնքան լավ մարդ էր, որ եկավ մեր տուն, մի օր տեսավ մամա սպասը դրել է գազի վրա ու ինքը, չգիտեմ, հարևան իրա կնոջ հետ Սպարլայում բան էին ցույց տալի, մամաս իրա կնոջը բան էր ցույց տալի ու սպասը տես մնացել է կրակի վրա։ Գնաց եկավ, գնաց եկավ, մեկ էլ տեսավ, չէ, չեն գալիս, սպասին մոտիկ տեսավ, էլ ուրիշ հնար չկա, այդ խեղճ մարդը ասեց, Էմա, ոնց տեսնում եմ, սպասը վտանգի տակ է, որ տենց ասեց մամաս մի անգամից դու վազես սպասի մոտ, իմացաք իսկականից կտրվել է։ Էն էլ է խեղճ մարդը ասում է, չիմացա ոնց ասեի, Էմա որ գայր խառներ, դրա համար ասի սպասը վտանգի տակ է։ Հիմա իննա, սպասը վտանգի տակ է, խառնենք, որ հետո մենք չխառնվենք իրար։ Բայց լսել եմ, չգիտեմ, չեմ փորձել։ Ասում է, եթե սկսում է կտրվել, հենց միքսերով տաք գազի վրա հենց սպասը հարում ես, ինքը միանգամից վերականգնվում է։ Չեմ փորձել, բայց եթե ստացվի, մի օր կփորձեմ, համ էլ ձեզ կասեմ։ Ասեք, որ սիրուն ա երեխեքը նստել։ Իու, привет, ձմեռ պապ։ Որ կողմ պտտացնեմ, ասել Սերոժին, որ ձմեռ պապին նայի ինձ։ Օպա, նորոս էլ ռեցեպտներ ա ուղարկում ինձ TikTok-ից երեխեք, որ իրար հետ նոր տարվա դիմաց բիսկվիտներ անենք։ Ես էլ որ տեսա երեխես ուղարկում ա, որոշեցի սենց բաներ առնեմ, որ բիսկվիտների վրա համ պեչենի, համ բան սարքենք, վրեն լցնենք, համ ինքը կուրախանա, համ էլ ես։ Ես էլ իմ մամա երեխեն։ Հա, շնորհակալություն նորից ու նորից։ Գրանցվողներից, երեխեք ջան, մեկնաբանություն գրողներից, ալիքս տարածողներից, անչափ շնորհակալ եմ։ Չեմ զլանում, ամեն օր շնորհակալությունս հայտնում եմ, իհարկե տեսախցիկից դուր են կողմ, առանց նկարելու, բայց սենց էլ եմ ասում, որ դուք էլ ձեզ լավ զգաք։ Ոյ, ապրեք դուք, արդեն բոլորը գրում են, հեյրանք ինձ որտեղից են հետևում։ Ու էդի շատ հետաքրքիր է, էլի, ու դու իմանում ես, թե որ երկրից, աշխարհի որ ծայրամասից քեզ նայում են։ Էլ Ռուսաստան, էլ Ամերիկա, էլ Հունաստան, էլ Հոլանդիա, էլ Վրաստան։ Մի խոսքով, բոլորը գրում են, թե իրանք որտեղից են ինձ հետևում։ Բարևներ գրում են էս ինչ երկրից։ Ու էդ ինձ շատ-շատ դուր ա գալի ու հետաքրքիր ա, ու ես իմանում եմ, թե որտեղից են ինձ նայում, որովհետև լրիվ անծանոթ մարդիկ ենք ու տենց լավ-լավ բաներ եք գրում իմ մասին, իմ ընտանիքի, իմ ամուսնու, իմ երեխեքի մասին, ու ինձ էդ ձեր խոսքերն նենց ա ջերմացնում, երեխեք, նենց լավ եմ զգում ինձ։ Երեխեքս էլ են իրանց լավ զգում, Սոնաս մանավանդ ինքը կարդում ա ձեր գրածները, вообще, մի խոսքով, նորից ու նորից սիրում եմ բոլորիդ, շատ-շատ, ու նորից ու նորից ասում եմ շնորհակալություն։ Հիմա երեխեք ջան, էսի երկար արդեն պրոցես ա էս խառնելը, մինչև ինքը սկսի եռալ, ավելի լավ ա ես տեսախցիկս անջատեմ, որ համ ձեզ չձանձրացնեմ, համ էլ իրա մարտկոցը չնստի, հետո որ արդեն խառնելու լինեմ, սոխը որ լցնեմ թանի մեջ, կմիացնեմ, այդ վերջնական շտրիխները ձեզ ցույց կտամ ու ցույց կտամ գաթայի պատրաստումը, նախապատրաստական այդ բաները ու այդպես երեխեք ջան, ու կսպասենք Սերոժի գալուն աշխատանքից։ Всё։ Wow! Yes! Երեխեք ջան, արդեն ստեղ եռում ա, լավ հավեսով, հիմա լցնեմ սոխը, օպա, Հավեսով, այ այսպես։ Վերջ։ Այ այսպես։ Ահա։ Հիմա նորից մի հատ խառնենք։ Ույ, սպոս։ Այսպես երեխա ջան։ Դու մի հատ եռա նորից։ Ու տեսեք երեխեք, ինչքան սող համեմ եմ լցնում, որ ասում եմ համարյա մի դաստա։ Հիմա լվանամ, գլխուները կտրեմ ու կտրատեմ, ավելացնեմ սպասիս։ Ու վերջում էլ կասեմ համեցեք։ Երեխեք ջան, վերջացրեցինք։ Արագ և որակով։ Ու հիմա սեղանը պատրաստենք գաթայի համար։ Գնացի։ Սպասս արդեն անջատեցի։ Իհարկե բերանը հիմա չենք փակում, որովհետև եթե բերանը փակենք, ինքը կբզորվի։ Դրա համար բերանը թողնում ենք բաց, մի քիչ, մինչև ինքը այս իրա եռը կկանգնի ու մի քիչ էլ գոլորշին դուրս կգա ու նոր կփակենք։ Բայց հոտը երեխեք վերջն ա։ Սպաս սիրողները ինձ կհասկանան, որովհետև մի հատ ուրիշ համ ու հոտ ունի սպասը։ Всё։ Հոպա։ Վերջ։ Անցանք հաջորդ պրոցեսին, երեխեք ջան։ Երեխեք ջան, էս էլ մեր խորիզի բաղադրիչներն ա, որ հիմա պիտի անենք։ Մեկ բաժակ ալյուրը, լավ սենց իրան փաթիլներ ենք անում։ Իհարկե ավելացնում ենք մի քիչ էլ էլի ալյուր։ Ու այսքան։ Այսպես։ Ու այդ նույն բաժակի չափով երեխեք ավելացնում ենք պիսոկ, շաքարավազ։ Վերջ։ Սա բավական ա։ Ավելացնում ենք շաքարավազը։ Ու իրան խառնում ենք, որպեսզի դառնա միասեր զանգված, ալյուրն ու շաքարավազը, որպեսզի գնդիկներ չմնա, որովհետև հիմա պիտի հեղուկ լցնենք արդեն, որ ինքը չգնդվի։ Այսպես երեխեք։ Իհարկե, հետո վերջում կավելացնեմ ընդեղենը, որ ավելի համով լինի, ավելի լավ լինի։ Այս արդեն պատրաստ է։ Ավելացնում ենք հեղուկ վանիլը։ Կարելի է նորից վանիլը, որովհետև վերջացավ։ Այսպես։ Համով, հոտով իմ սպաս։ Այսպես երեխեք։ Այս էստեղ։ Ու ոնց որ ասել եմ, եթե տունը չունեք կոնյակ, կարող եք լցնել յուրաքանչյուր տեսակի խմիչք։ Հիմա հա մեր տանը բաց կոնյակ չկա, ես խմում եմ մեր խմիչքը։ Օպա, վերջ։ Ու սա խառնելուց հետո կավելացնեմ մեր հալածրած բարակը ու դրանից հետո արդեն կսկսեմ ձեռքով, ինքը համ արագ է, համ շատ հեշտ է։ Բազմիցս ասել եմ, ես ձեռնոց դնել չեմ սիրում երեխեք ջան, որովհետև ես ասել եմ, ձեռնոցը ավելի շատ բակտերիաներ է իր մեջ պարունակում, քան թե որ դուք ձեր ձեռքերը լվանում եք մաքուր օճառով ու սկսում եք պատրաստել ձեր ուտեստները։ Սա էլ այսպես, մի հատ սենց գդալով իրան խառնում ենք ու անցնում ենք ձեռքի աշխատանքին։ Վերջ։ Ու եթե կզգաք, ասենք, մի քիչ էլ ալյուր պետք ավելացնենք, խնդիր չկա։ Ասեք, որ համ արագ է, համ հեշտ է։ Եթե ալյուրը շատ եք անում, երեխեք, գիտեք բոլորդ էլ, որ ինքը սկսում է արդեն ծանրացնել խորիզը, համ են չի լինում, եփելուց էլի լավ չի լինում, դրա համար չափով մի բան անում ես ու վերջ։ Հիմա իմ ալյուրն ու պիսոկը դնեմ դարակի մեջ, դասավորեմ իրենց տեղերում, որպեսզի տեղը բացվի, որ կարենամ ես արդեն իմ խմորը բացեմ, իմ գաթաները թխեմ, հա, ջեռոցս էլ միացնեմ, որ տաքանա նախապես, որ հեշտ լինի։ Всё, ապրեք երեխեք ջան, դիտելու համար մինչև վերջ, համբերատար իմ ձենը լսելու համար, այսքանը։ Այս անգամ էլ ցույց տվեցի, որ ասեք ոնց է, ինչ է։ Հեշտ, արագ և որակով։ Գնացինք։ Գիտեք, չէ, երեխեք, ծնվածս օրվանից ես էլ սենց եմ ծնվել, բարձր ձայնով։ Սովորական ժամանակ էլ որ խոսում եմ, էլի ձայնս նույն ձևի բարձր է։ Ինչ անեմ։ Գնացինք։ Կմիացնեմ արդեն երեխեք ջան, գաթաները թխելուց, վերջացնելուց հետո ցույց կտամ թխված վիճակում արդեն։ Վերջ։ Ապրեմ ես։ Վերջ։ Եկավ գաթան։ Գաթան բերում է գաթա։ Մալադեց։ Ման թխեց, երեխեն էլ բերեց։ Ինչ կա նորո։ Բաց տես ինչ աշիկներ ա դրած այսքան։ Վիկը լը գնայինք ում։ Հա։ Էսի մեր խաղալիքներն ա, նոր տարած զարդարանքներն ա։ Մեր տան համար։ Մեր տան իջացրել էինք ներքև, դու պայտես քուր ինչ անում։ Հանեցինք վերև, հիմա Վիկան նորեի ոտը գիպսը կտրի հանի։ Նենց դեմքից բռնե բալա ջան, կիմանաս պրոֆեսիոնալ բժիշկ ես։ Աղջկաս բան չասես, այդ Դու խնդում ես արդեն, ապեր։ Դու լողանաս, ապեր։ No, ապեր։ Ինձ ապեր։ Նտենակի ուրացություն իջել ա, թե չէ դրա ոտի։ Բայց ինքս կարեք պայնջելի, եդի գրած։ Լավ է, Սոնա։ Դա շուշուտ պոկի, հա, բալա ջան, նես չի որ։ Սառուս մարուս պահել ա իրա ոտին։ Լավ ա, լավ ա, շուշուտ քանդեք։ Կյանք հեսա որ դու գնացիր գործի, Ռոբեր մեկ ալեմ ասեմ շուշուտ, շուշուտ, շուշուտ։ Դենակ, ինչ վիճակի ա սրա։ Ա, ցենտր ա, չէ՞։ Որտեվ սխմել էին դրա համար, ձիգ էին կապել։ Չի ցավում։ Aquí se lo estoy aguantando, lo estiro. Բայց ուրացավ էիք։ Հա, ուրացա։ Որտեվ անդադ ոտերը դատակն ա։ Ներքևն ա, պիտի բարձր լինի ոտերը։ Թազա գիպսով կպահենք, բայց առած այդ բենդախին։ Հələ մով էր արա, նոր այս սենց արել է։ Ոչ թե քայլի, տղա ջան։ Լավ է, լավ է, լավ է, всё։ Всё, Հա։ ցավում։ Չէ։ Չեմ կարող, մոտիկ է կանգնած, չեմ կարող նկարել։ Լավ է, տղա ջան, ցենտր է։ Դոլոր։ Դե լավ է, տար գցի բանը։ Всё։ Դե ջուրած է, մի քիչ ցավ։ Հələ բացեք տենակ, եսիկ ներքև էինք իջացել, հիմա հանեցինք վերև։ Ինքը մեծ է ծավալով, բայց թեթև է։ Նոր էսի դիվան դեն։ Ես արդեն չներկայացամ, ես արդեն աշխատանքից եմ եկել։ Դատարկեք մի տեղ, տենանք ինչ է, երաշիկները հանենք, թե չէ։ Ջուրը մի դու։ Էսի ուրիշ է, ընկեր, էսի էս դռան կողմն էինք գնում։ Հա, չէ, էսի պետք էր, էսի էր տոնածառն ա սրա մեջ։ Դե համար է տենց թեթև։ Հա, լույսերը մեր։ Դե սպասի, ուրեմն հələ էսի քանդի քր։ Հա։ Տենանք ստե ինչ ա, կարող ա ստե բան չհանես ստուց, էսի հելի հետ տանենք։ Էս Նայ, ժողովուրդ ջան, էսի Սոնայիցս մի տարի ա փոքր։ Հաջորդ տարվա է։ Առաջի ձմեռ պապին նայել է, որ մենք եկել ենք Իսպանիա ու առել ենք։ Նկար կա ես ձմեռ պապի հետ սենց նկարել։ Էսի աթոռներից բաներն ա, Էլեմենտներ դնում եմ, մինչև հիմա աշխատում ա։ Մինչև հիմա աշխատում ա։ Լույսը չէր վառվում, աման տարի սարքել եմ այդ լույսը, բան, էլեմենտը փոխել ենք, դրել ենք, բայց հիմա էլ որպես հուշ ա մնացել։ Որպես հուշ ա մնացել։ Էս Հա, բա։ աթոռից գլխների գլխարկներն ա։ Էս պատարագաղ դանակից, որ դնում ենք մեջը։ Էսի, էս Մեր խալներով, բամբակներով հավաքում ենք։ Հա։ Բելենի տակը որ տոնածառի տակ որ հավաքել էինք, էս ա։ Էս ա, նայ։ Էսի ձեր մաթուկ մութուկներն են։ Դե մենք նվիրը չէ, դե մի կտ։ Հա։ Որոշեմ շատ բան կա։ Լիքը բան կա, երեխեք ջան։ Տենանք որն ենք օգտագործում, որը չենք օգտագործում, հետ տանենք, դնենք տեղը։ Էս իմ իրեք երեխեքն են։ Ահա։ Ամեն տարի կախել ենք Ամեն դռնից։ տարի կախել ենք դռնից, անցած տարի։ Անցած տարի բանձիկ դրեցինք։ Էն էլ նորոն ա։ Բայց ես հետը էլի կկախենք խոսքի միտեղ։ Հա։ Այնտեղ էին, դարակի դռնից Հա։ էին կախել։ Ահա, նայեցոր, Feliz Navidad։ Կյանքը լը Coca-Cola-ն վերջ չթափենք, էլի, իմ աղջիկ։ Ինչ կա, բժիշկ ջան, նորմալ էր սաղ վիվոտերը, խու նայեցիր, պրծար։ Հա, ոյ, Վալերի ջան, մի ամաչի կյանքը։ Պապի դեն։ Էսի մեր թազա արած, էսի մեր թազա արած լույսերն ա, որ անցած տարի զարդարել ենք։ Աղջիկ, խելոք մնացեք, երեխուս էլ։ Հե, Ռենտգենի ապարատը, էս Xerox-ի ապարատը միացրավ, բան արի, մատ որտեղ ռենտգեն անենք։ Հեսա դիկաս ձեզի սաղիդ ռենտգեն կանի, դուք կիմանաք։ Չէ, բայց հիմա որ գնանք բժիշկի կամ Չկոտրվել է այդ Ենյանից։ Չէ։ Всё։ Всё, աջատեմ, հետո էլի կմիացնենք։ Հա, բալա ջան, տան մեջ տեղ չկա, չէ՞, բալկոնը տեղ կա, դնենք բալկոնը։ Բայց այս ящик-ը արդեն կփոխենք։ Մեր պատի մի մովիր։ Հա, գնա կտամ։ Հիմա դու։ Էսի մի հատ տար կոսինան, էսի լույսերն ա։ Հələ վեր Սոնե տամանը տրավրից բառը։ Տոմա։ Դե պիտի ջարդվեր, բա ինչ պիտի լիներ։ Որովհետև Տեղից ա եղել եմ, ծռվել է։ Էսի ինչերն ա։ Լավ, ես անջատեմ, մինչև դուք գտնեք, տենաք ինչ ա։ Քրոջ ջան, լոտո ես խաղում։ Լոտո ես խաղում։ Նոր տարվա ձմեռ պապիկներ անում շարում։ Նման Բան, էսի անցած տարվա խաղալիքներս ա, թող թազա որ առել են երեխեք ջան։ Ահա։ Այս տարի էլ չեմ դնում։ Հիմա սա գնում ա այնտեղ, որտեղ որ Անցած տարվա ցիլոտ։ Բա, բալս տե սեղան ինչ են արել, դասավորել են։ Հա, բա, ես ու աղջիկս դասավորեցինք։ Դիզայն են տվել։ Էսի ո՞վ բացեց, էսի չենք բացել։ Դու էիր բացել, ջան, լդիր գլխիդ տես ոնց ասազմ։ Անցած տարվա Նայ չկորես մեջը։ Ալ Սոմրերոն է կորը մնա։ Նամա չի բացում։ Են ֆոկուսնիկի գլխակն ա, դի գլխիդ կորիքը։ Ալեյ հոп։ Վայ կորավ Քրիստը։ Չէ։ Հոп։ Արա բեբիս, արա երբես։ Այո, Սոնա ջան։ Հիմա դեն մեկ։ Այո։ Չէ, չեք դենում։ Համոզեց, համոզեց որ տնա։ Չեք դենում հիմա։ Չէ, չենք դենում։ Այ հիմա դենում ենք։ Ուրա մամա, վայ կորավ։ Մամա եկավ արդեն։ Porque պատել esquizofrénicos։ Մաման եկավ արդեն, նայեք ագր մաման չջղայնանա։ Նայ մաման չլի շրի դե։ Ինչ ա իրավ տիպիկա։ Մաման կբա։ Մաման չի կպած որ պապան հավաքի։ Լավ։ Ես չասի իրեն ասա։ Վիկա լավ։ Վիկան Հայաստան դե տա լավ սովորը։ Հաջորդն եկավ, ասա։ Ինչ ա, Ինչ ա։ Ինչ ա, դե դժվար զադանյա են տվեք։ Հա, ոչինչ, լավ, չէ, ինքը ռեգալոն ա պենսարանը, որ ինչ ռեգալո պիտի առնի։ Ինչ ռեգալո, ռեգալոն նվեր ա։ Նվեր պիտի։ Մի արա ծաղիկ։ Դե տել ասա, որ էս արանքում այդ հարցը լուծեցիք։ Հա, բա չնկարեցի։ Չէ, դե չեմ նկարել։ Վայ։ Որովհետև ձեր համար խոսալով դատարկում էիք, նայում էիք։ Երեխեք ջան, մենք հենց նոր ընտանիքով ընտանիքով խաղացինք Secret Santa։ Սինմի։ Հա, Հա, բա։ Սինտի։ Ոչինչ։ Մաման քո տեղը քաշես, տղա ջան։ Ես քո տեղը քաշեցի, Որովհետև քեզի փող որդուց։ Թե քեզ ով անգե, դու պիտի նվեր առնես։ Հա, դիր է դանակը։ Հիմա ինքը գնում գալիս ասում է, մամա, շատ դժվար է, այդ հարցը լուծելը չի իմանում ինչ պիտի առնի։ Ոչինչ, իրար հետ կառնի տղես։ Հենց որ կասենք, կջոգենք, բանկին կդիմենք, պապան է փողերը կտա։ Սիկրետ կոդը իմը։ Մաման էլ բանկ ունի։ Ապրում ելով։ Ասես Սոնա դե կանել է դա կգիճի մաման, ունի թե չունի։ Ֆինանսարանը պապան։ Դե կգրեք, ստորագրեք, որ կամաց կամաց հետո փակվեք։ Վարկով տալիս է։ Վերջ 3 ամսվա նոմինալներն ա պապան։ Վերջ 3 ամսվա նոմինալները։ Պարոն Լեոյո։ Որ չունես բալա ջան։ Չէ, տենց բաներ պետք չի։ Ինձ հիմա ստորագրություն հերիք ա, որ տեր եք կանգնում, որ հետո տոկոսով հետ տաք։ Ոչ Տերեժանը, բայց ամենա որ գիտեմ։ Ամենա այ ապրես, Հայաստանի տոկոսն ա տալու պապա տեսա մեզի։ Հա, լավ, մեղք եք, ֆամիլիարս եք, ընտանիքս եք, առանց տոկոս կտամ։ Վայ ապրես դու։ Բայց կարևորը Արա չտար, տոկոսը չի տալու։ Կարևորը դուք տակը կստորագրեք, որ հետ եք տալու։ Վայ դու լսած Սոնա։ Ասում եք այս տոկոսը չի տալու։ Իմ տոկոսն է գիտեք երբ հալել են, որ մեծանանք ծերանանք եւ չկանանք, մենք պիտի կանենք ձեզ պանք, անորո ջան։ Չէ, ցույց չկա ձեզնից։ Չէ, արա կլինի, բայց հապես սկսում աշխատանք։ Հա, ինձ է հանգիստ ֆինանսավոր։ Հնչի քեզ ու մարդուտ ինչ էր, որ երեխեքը քեզ պիտի պահեն։ Բայց ինչ եք ուզում։ Ով ինչ ա ուզում։ Դե ռեգալը։ Դե դի առաջ լոտո։ Ինձ Հայաստանի տոմս առեք, այդքան Հայաստան թողամ ցկամ գամ։ Քեր ջուրը կափարիչը չի բացվում։ Կլարոկեսի Սերոջ ջան, քո երեխեքն էլ Ամերիկա են ուզում։ Հա, ճիշտ է։ Yo quiero, Սս մի թող տես չի։ yo quiero, yo quiero para fútbol. Չեմ դե վայ, հո չեմ բան անել։ Լավ, լսես։ Քեր ջան։ Վայ, դառավ փոք ձմեռ պապի։ Քրիս։ Ալե, հոպ, այ տվեցի։ Santa, ¿y mi regalo? Հոպա։ Տոնածառը թե չէ առաջ։ Հա։ Այդ տոնածառն էլ պատմություն ունի, քանի տարի Անգել ջան, տունը որ ռեմոնտ արին։ Ռեմոնտ ենք արել։ Մամա ինձ գալու տարին էր, 7 տարի, 7 10։ Մաման ասաց 10 տարին ա լրանում էս տարի, որ մենք գնացել ենք հետ։ 2016-ին եմ եկել, հեսա լրանում ա 10։ Հետո էլի, մոլոդեց։ Կիսու մայրիկդ քեզի։ Ո՞ր չի հիշում, 10 տարին մեկ գալիս ա։ Ու բանիկը մեկ էլ ռեմոնտ էինք արել։ Ամեն, դե մեկ երեխեք ջան, մի հատ էլ։ Ովը տենց հարս ունի, մի հատ էլ գրեք, էլի, որ կիսուր կեսրարի գալուց տունը սաղ ռեմոնտ անում, թազացնում ա, Լիլի։ որ կիսուր, ինչ Լիլի։ Որ կիսուր կեսրարը գան։ 10 տարի առաջ կիսուր կեսրարս պիտի գային, սաղ թազացրեցինք, սաղ ռեմոնտ արեցինք, չէ՞, Սոն ջան, դրեցինք։ Հա, բայց զուգադիպ ես, նենց չէ, որ հատուկ իրանց։ Հալա, դե մենը սրտի մոտիկ է տունի։ Տեսնեկը ռեմոնտ արած։ Չէ, մեր սենյակը ռեմոնտ արած չէ, բաղնիքն ու Բաղնիքը, խոհանոցը։ խոհանոցը մեկ է միջանցներ, ու մեկ է զալը շոկոլադի գույն էինք ներկել։ Տենամ, ով ա իրա կիսուր կեսրարի գալուց ռեմոնտ անում։ Խնդրում եմ, էլի կգրեք։ Լիլիթ, շուռը։ Արա, Լիլիթն ու Սուրոյի ռեմոնտն ա զուգադիպում, բայց կիսուր կեսար չունի Լիլիթը, արա։ Ինքը չունի, կյանք։ Էսի մեր կասի, բաղնիքին ա։ Էսի բաղնիքին ա։ Լավ, արդեն վсё, անջատեմ, արդեն վсё, հա։ Ինչ կլինի, հետո վերջում սաղ ցույց կտա, ինչա դասավորը, ինչն ա թողել, նոր մշակ թողա պապատ։ Բաղնիքին է սա էսի։ Դի վերջում։ Մալադեց, էլեմենտը հələ աշխատում ա։ Իհարկե, անջատած ա, էլի ինքը չի օգտագործվել։ Նոր նորից խոյք սարի։ Էսի նվերը սա, որ պիտի դրվի տոնածառի տակ։ Ահա։ Վերջ, լավ, Սոն ջան, ջրի կացանք, վերջացրինք։ Ժամը 11-ից չէ։ 1:20 պակաս։ Մամա, այս նկարի դիմացի մոմն ա։ Վсё։ Էլ չունե՞ք, Կմիանանք, երեխեք սենց բան։ Կմիանանք ընթացքում։ Երեխեք ջան, տեսաք։ Այն օրը որ Լերոյ Մերլինում վերցնում էի, հետո հիշեցի, որ ես ունեմ, որ միշտ դնում եմ այ այստեղ, հեռուստացույցի դիմացը։ Այնպես որ, այո, այնպես որ չիմանաք էլի, թե մենք Չէ, որ մի փոքր պապազես, կարող ա ձմեռ պապիկի բոյին ելնես, գիտես։ Այ տենց, լրվցրեք իրար հետ։ Արի, ախպերս։ Նկարվում եք։ Չչք։ Դե նկարը հենց կդնենք բանը, YouTube-ի նկարը։ Սպաս։ Էս էլ խոհանոցին է սա։ Վերջ, ստեղ մնաց Ընկեր, որ տես քանդրտեցիր, էդի Ստե չեմ քանդե, նկար։ Տակից քաշելով հանեցիր։ Այ ոչինչ, ինքը նորմալ է, ոչ մի բան չի։ Հա, բան չասեցի, մետի նորմալ է, բայց էդե խառնվավ հիմա։ Ստե նորմալ է, մի անհանգստացի։ Всё, պրծա կտեից։ Չէ, բայց բանը չգթացեր։ Ինչը։ Սպիտակ լույսը, ծառս։ Էդե ա։ Ստե անգե սպիտակ ծառը։ Չէ, լույսերով ծառը։ Հա։ Այս սրա ծառը, կյանքս։ Այ դրա ծառը։ Այ ինչ տուփի մեջ կարող ա լինի։ Չէ, դե չկա։ Ուй, մամա ջան։ Հա, այս ծառս ես ամեն տարի դնում եմ, ինքը շատ սիրուն է։ Ուղղակի այս տարի ծառիս տեղը պապայի սեղան։ Ես դնեմ սեղանիս վրա այդ ծառը։ Չէ, չէ, որտեղ շատ բոլորված։ Ես կգտնեմ տեղ այդ դնելու։ Հա, իմ այս ծառը պարտադիր պիտի դրվի։ Միած կդրեք։ Հե՞, Չէ, միջազգ պետք չի։ Էսի օգտագործելու ես։ Հա։ Այդ գագաթը պիտի դզվի, չէ՞։ Երեխեք ջան, Սոնան ծառս դրեց, դրեցինք, տեսակ ես ու Սոնա, Սերոբը հազիվ լույսերը փակավեց, ու հիմա մենք վաղ առավոտյան այսքան բան ունենք դասավորելու։ Բարձրացած այդ යաշիկներն էլ դրեցինք Ու մտածում եմ, թե միջանցքը։ պիտի դրենք, լույսերը պիտի կախենք հələ վարագույրի, ու մնացած բաները հələ պիտի դասավորվի։ Դե կարևոր բաները արդեն տուփերի այն යաշիկների մեջից հանեցինք մեծ, հրավիրեցինք դուրս, ինչ որ կավելան էլի կլցենք ու տանենք ներքև իր Ու տեղը։ ասեք մի հատ հələ ժամը քանիսն է, երեխեք ջան։ Այ դա։ Գիշերվա ժամը 4-ն է։ 4-ն արդեն։ Դե հիմա։ Հազիվ էլ էլի 2-3 ժամ քաշեց ինչը։ 3 շատ ժամ քաշեց մենակ էս լույսեր, երեխեք, ես ինչ աղա, կատաստրոֆա է այս որ։ 4 հատ լույս ենք շարել վրեն, բայց չեմ կարողացել դզեմ, հələ կեսը թրթռում է, կեսը չի թրթռում։ Հետո պիտի անջատես, դնես որ մի ձևի, չէ՞, մի անգամից։ Դե փորձեցիմ, չի ստացվում։ Մի խոսքով երեխեք ջան, ստեղ հələ պիտի գագաթը հավաքվի սրանով ու խաղալիքները դասավորվի, ստեղ պիտի բարձերը փոխվի։ Եթե ամեն ինչ ընթացքը լավ ստացվի, վաղը երևի կվերջացնենք։ Հա, հələ պիտի բարձերս փոխվի, ադյանները փոխվի, էս սրանք դասավորվի, էլեմենտները փոխվի բոլորի, մի խոսքով երեխեք ջան, վաղը մեզ լիքը աշխատանք է սպասվում էլի։ Մեր աշխատանքից հետո աշխատանք է սպասվում։ Հենց որ էլի վաղը երեկոյան ուշ ենք քնելու։ Դու մեր պապիս։ Դու մեր պապուն ես բարևում։ Էն մեկն էլ եկել արդեն մտել է տոնածառը մեջ։ Ոտել է մնացել դուս։ Անցած տարի դրել ենք, հիմա ես դրել եմ, եթե Սոնայի դուրն եկավ, կմնա, եթե չէ, ուշ էր։ Անցած տարի որ մեր տոնածառը կանաչ էր, Հա, չէր երևում։ Չէր երևում, չէ՞։ Այս տարի որ ինքը սպիտակ է ու կանաչ ձունա, ավելի լավ է երևում ձու մեր պապին։ Հա, դե որ ձուն չի գալի, ստեղծենք այդ պահը, որ գոնե ձուն երևա։ Էս էլ այդ տոն ձու մեր պապիս է, երեխեք ջան։ Հիշում եք, որ ասեցի, որ կարմիրը վերցրեցինք, ասեցի սպիտակն էլ ունեմ, բայց սպիտակս արդեն քանի տարվա է։ Երկու երևի, հա։ Իա։ Էդի լեռուն մեր լից ենք առել։ Առաջի տարին, որ մեր տոնածառը առանք։ Դե ուրեմն 7 տարվա։ 7, հա, ուրեմն հա, զալը 7 տարի է։ Ձու մեր պապիս 7 տարվա է, երեխեք ջան։ Հենց որ բոլորից ունենք անխտիր։ Հենց որ մնացածը Մնացածը հաջորդ դասին։ Բայց դու չփրցրես։ Ոնց։ Դեպի Մեզյան։ Մեզյան։ ¿Y cómo lo hace? Այդե, որտեղ ¿Qué? Բարի լույս, աշխարհիս ամենահամը ոտով իմ հետևորդներին, ոնց եք, ոնց չեք։ Երեխեք ջան, մենք անցանք էլի մեր գործին։ Հիմա կախենք խաղալիքները, տենանք ոնց է ստացվում, ոնց չի ստացվում, հետո ընթացքում էլի մեկ հատ տեղափոխություններ ենք անելու, տեսնենք ոնց կլինի, ոնց չի լինի, մի բան կանենք։ Ես հագնված եմ, որտեղ պիտի գնամ, երեխեք։ Սոնաս պիտի գնա գործի, որտեղ հարցրել էր, եկել էր, մենք էլ պիտի գնանք գործի, այնքան որ հիմա մի երկու հատ շուշուտ կախենք, նորոն սենց է քայլում, որտեղ գիտեք ոտը նոր է բան եղել, ու հիմա անցանք։ Ամեն մեկը մի հատ խաղալիք եք վերցնում, մի հատ երազանք եք պահում նորը։ Ո՞րն ես ուզում։ Հողոն։ Հելա, ոչ ասիր։ Հելա, Սան ջան։ Ահա, ես վերցնում եմ իմ էսի։ Մեծ երազանքը։ Հա։ Արի նորը։ Դու ո՞րն ես ուզում, Սոն։ Սերաժ երեխեք, սաղ գիշեր չէր քնե։ Դե ասեցի, չէ, ժամը 4-ն են, նոր պրծել ենք լույսերը դասավորելը։ Արի այս կողմից դու կախի տղես։ Ժամը 4-ին նոր պրծել ենք լույսերը, մինչև այս կողմ, այն կողմ, մինչև քնեցի ես եղավ ժամը 5-ը, Սերաժը вообще մինչև մոնտաժը վերջացրեց, եղավ լուսադեմ։ Հա, դու Փարիզ ես ուզում։ Ոչ թե Փարիզ, այլ ուրիշ տեղն է, ուղղակի այդ պռանել։ Ահա, ես էլ տունն եմ ուզում, երեխեք ջան, որ այս տարվա մեջ մեր նոր բնակարանի հարցերը կարենանք լուծենք։ Հենց որ գնացինք։ Այս իստեղ։ Դու ինչ ես ուզում, նորը։ ¿De qué? Tu deseo. Tu deseo-ն ասա տենակ, ինչ ես ուզում։ Jugar en el Madrid, el mayor. Ա, վալե։ Բանտիկները մի րոպե կանգնած։ Ինչ դու կարող փոխել ոչինչ, բայց Հա։ դրել ենք։ Նոր։ Դու վերցրա խաղալիքները, որ դե ուզում ես, կախի տղես։ Մեր տունը նեղ ա, երեխեք ջան, պիտի այսինքն հերթ տանք իրան։ Այդի, հա։ Դու էդի կախեցիր։ Այս խաղալիքը, երեխեք ջան, Սոն հլենք, բա, մի րոպե։ Սենց պիտի կախեի տղես, տեղ ա գրած, Աստուրիաս։ Չես դու ինչ մոտիկացում է դու կարող ես։ Ոնց։ Նայեք, երեխեք ջան, այս խաղալիքը առել ենք, որ գնացել ենք Աստուրիաս, տեսաք դուք, խանութից ամեն մեկին մի հատ առանք նվեր, ասեցինք, որ այս տարվա մեջ իրանց տոնածառին որ կախեն։ Այստեղ էլ գրած է Աստուրիաս։ Առ իմ ախպեր, կախի դե։ Այս Հովան ստե մի կախի։ Հովան տոնա, ձմեռ պապի ոտեր արանքը չի երևում։ Ասի։ Ահա։ Ասի։ Բանցիկները։ Հələ, էդի ո՞րն ա։ Դե սիրուն կախի։ Բոլորը շատ մոտ եղես։ Այս ինձ։ Այստեղ լավ ա։ Հələ։ Հա, լավ ա, դե բանի փոխել։ Հա, տղես, հետո կփոխենք որտեղ տնեց, կարող ա էլի ձևափոխելու բան լինի, հենց որ։ Հա։ Հələ ճիշտ ես կախել։ Հա։ Ապրին տղեն։ Այ այսենց, այսենց, ծանր ես դու, ահա։ Պետք է մշարը բումոտ մի պակես է, Կանի Սանջան։ Հələ մի րոպե։ Լավ ա։ Հələ, հա, այս զանգը կկախենք այս կողմի վրա, հետո իհարկե էլի ասում եմ կդզենք վերջում, որովհետև լիքը բան է անելու։ Մենք ինչ լավն է։ ¿Dónde está este ahora? Ակի, Հա։ այսօր, ստե Վիկ։ Молодец. Просто прелесть. Էդքան հետո մի դերեք, որ երևա։ Երևա, չէ՞։ Այո։ Ասի, Կարևոր քան փարիք չեն արել։ էսի սենց կյան, Որ երևա։ այ սենց։ Feliz Navidad։ Ահա։ Էսի խինգավ։ Չի ուզում մտել։ Ուզում ա, Վիկը։ Սենց դզեք, լասոները դզեք, երեխեք։ Մասի։ Всё, ոնց հասկացանք, վերջացրեցիք տոնածառը։ Թե պակաս բան կա վրեն ավելացնելու։ Պակաս բան կա։ Երկու հատ գնդակ։ Հա։ Դե լավ, էս երկու օր այդ հարցերը կլուծենք։ Հա։ Այդ հարցերը էս երկու օրը կլուծենք։ Կարող ա գնանք Լեռան Մերլին, կարող ա չգնանք։ Լեռան Մերլինում չկար, նայեցի։ Որոշել էի մեծ բանտիկ, բայց չէ։ Քույր ջան, հատուկ էս շարիկիդ համար չենք եթեմ հասնենք Լեռան Մերլին։ Հա, ուզում ասեմ, այնտեղ չկա, էլի, այնտեղի վրա չենք կարող հույս դնենք։ Բանը։ Ուզում էի բանտիկ դնեի մեծ, այն էլ տեսքը սաղ կփակեր, որոշեցինք ես ու Սոնան։ Չէ, բանտիկ չարժել։ Բանտիկ պետք չի, ձմեռ պապին եկե ինքը մտել ա մեջը, всё արդեն, չէ՞։ Երկու բաներ հետա կդնենք, որ մի քիչ սիրնանա, հետո Հա, ռեգալոները կդրվի Նորերները։ տակը, դու մի անհանգստացիր։ Միշտ կավեր արել։ Հա, միշտ կավեր արել, նայած որ տեղը լիքը կա։ Ծիտիկները, Սոնան որոշեց, որ երկու ծիտիկ պիտի նային իրար վերևը։ Մի հատ էլ ներքևն ա ջղայնը։ Ներքևն է ջղայնացել, ասում ա, «Ջխեք, թողե մենակ»։ Բայց խաչով, բան, խաղալիք չէի տեսել։ Հետը։ Հա, ուզում ասեմ, նոր տեսամ։ Հա, ճիշտ ա, կյանք ջան։ Գիծին սաղ գտնում ա, գտնում։ Ձմեռ պապուն ինչ եք այսքան հեռու դրել տոնածառից։ Չկար, բալա, Hello Kitty-ին։ Բան է կա մեջ չինոցա։ Կա, բայց։ Եթե կա, պետք է արեք։ Всё.